Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ, սիրելի երևանցիներ, այսօր լավ լուր ունեմ հայտնելու ձեզ։ Երկար սպասված 211 հատ 8-6 մետրանոց ավտոբուսները արդեն Երևանում են։ Այս պահին մեր նոր կառուցված դեպոյում են և սպասում են իրենց շահագործմանը։ Այժմ կարճ ներկայացնեմ ավտոբուսը։ Սկսենք հիմնական պարամետրերից։ Բոլոր ավտոբուսները ցածրահատակ են, ինչը հեշտացնում է ուղևորների մուտքը և ելքը։ Բոլոր ավտոբուսները համապատասխանում են Euro 5 ստանդարտին և համալրված են CNG շարժիչներով։ Սա նշանակում է, որ ավտոբուսները աշխատում են բնական գազով, որը դասվում է կանաչ վառելիքի շարքին, ինչը շատ կարևոր է էկոլոգիայի մասով և ոչ պակաս կարևոր ֆինանսների տնտեսման առումով։ Մտնենք ներս։ Հենց սկզբից մենք տեսնում ենք վճարման համակարգերը, որոնց մասին ես կպատմեմ մի փոքր ուշ։ Բարև ձեզ, տեսնում եք վարորդի խցիկը, որը առանձնացված է, ինչը շատ կարևոր է, որպեսզի ուղևորները չխանգարեն վարորդին աշխատանքի ժամանակ։ Հիշեցնում եմ նաև, որ մեր բոլոր վարորդները կրում են հատուկ համազգեստ, վարորդի համար ստեղծված է բոլոր պայմանները, որպեսզի ինքն էլ արդեն ապահովի ուղևորների անվտանգ երթևեկությունը։ Անցնենք առաջ։ Ինչպես տեսնում եք, սրահը բավականին ընդարձակ է, այն նախատեսված է 22 նստած և 38 կանգնած ուղևորների համար։ Նստարանները հակավանդալային են և բավականին հարմարավետ։ Այստեղ կա դեղատուփ և քանի որ խոսում ենք անվտանգությունից, ուզում եմ ձեր ուշադրությունը գրավել այն փաստին, որ բոլոր պատուհանների մոտ կան հատուկ մուրճիկներ, որ աստված ոչանի վթարի ժամանակ կարողանան ուղևորները ջարդել պատուհանները և դուրս գալ սրահից։ Բոլոր նստարանների մոտ կան USB պորտեր, որպեսի ուղևորները լիցքավորեն իրենց հեռախոսները։ Այդ պորտերից գոյություն ունի նաև կանգնած տեղերի համար, երկու հատ էստեղ և էստեղ։ Ընդհանուր առմամբ թե ներքին թե արտաքին դիզայնը պատվիրվել է մեր կողմից և գործարանը բոլոր մանրուկները ճշտել է մեզ հետ։ Օրինակ դուք ամենտեղ կտեսնեք գրառումներ 3 լեզվով՝ հայերեն, անգլերեն և ռուսերեն։ Այս տեղերը նախատեսված են հաշմանդամություն ունեցող մեր քաղաքացիների համար։ Բացի դրանից այստեղ կա ևս 2 նստատեղ, որոնք բացվում և փակվում են։ Չնայած նրան, որ բոլոր ավտոբուսները համալրված են հովացման և տաքացման համակարգերով, այնուամենայնիվ մենք պատվիրեցինք, որպեսի պատուհանները ունենան բացվելու հնարավորություն։ Այժմ տեսնենք, թե ինչպես կարող ենք օգտվել սայլակներից, քանի որ մուտքը, ինչպես ասեցի, բավականին ցածր և լայն, մանկասայլակը շատ հեշտ մտնում է ավտոբուս և այստեղ ուղևորը զբաղեցնում է իր տեղը։ Իսկ հաշմանդամության սայլակի դեպքում մոտենում ենք այստեղ, որտեղ կա հատուկ կոճակ, սեղմում ենք, վարորդը ստանում է ազդանշանը, դուրս է գալիս, բացում է հարթակը և սայլակը մտնում է ներս։ Իսկ այժմ անդրադառնանք վճարման համակարգերին։ Մանրադրամով վճարելու ձևին դուք արդեն քաշ ծանոթ եք։ Ուղղակի գցում եք 100 դրամը, վառում եք կանաչ լույսը և անցնում եք առաջ։ Իսկ սա մեր միասնական տոմսային համակարգի վալիդատորն է, որի միջոցով դուք կարող եք վճարել ձեր տոմսի համար։ Այն նախատեսված է բոլոր տիպի վճարումների համար։ Դուք կարող եք վճարել ձեր բանկային քարտով, լինելու են քարտեր, որը կարտադրի Երևանի քաղաքապետարանը, սրանք լիցքավորման քարտեր են, որի մեջ դուք գումար կլիցքավորեք, ինչքան ուզենաք և կօգտվեք այդ գումարից։ Ինչպես նաև կարող եք վճարել ձեր սմարտֆոններով NFC համակարգով։ Նաև կարող եք վճարում կատարել մեկ անգամյա տոմսով, որը կլինի թղթային տարբերակով և տպված կլինի QR կոդ։ Այս համակարգի գնման գործընթացը այս պահին ընթացքում է և մոտ ապագայում այն տեղադրված կլինի մեր բոլոր ավտոբուսներում, ինչպես նաև մետրոպոլիտենում։ Սիրելի երևանցիներ և Երևանի հյուրեր, այժմ ուզում եմ երկու բառով անդրադառնալ, թե ինչպես ենք օգտվելու այս ավտոբուսներից։ Բոլոր ուղևորները մուտք են գործում միայն այս դռնից, այստեղ գրված է մուտք։ Վճարում են և անցնում են առաջ։ Իսկ դուրս են գալիս այս դռնից, այստեղ նաև գրված է ելք։ Հարգելի համակարգացիներ, ուզում եմ հատուկ ձեր ուշադրությունը գրավել այն փաստին, որ բոլոր ավտոբուսները համալրված են տեսախցիկներով։ Ամեն ավտոբուսում կա 6-ական տեսախցիկ։ Դրանք նախատեսված են անվտանգության նկատառումներով, գողությունները կանխարգելելու և այլն, ինչպես նաև դրանց միջոցով վերահսկվելու է վճարման գործընթացը։
Սիրելի Երևանցիներ, եւ վերջում ուզում եմ անպայման նշել, որ այս ավտոբուսները գնվել են Երևան համայնքի միջոցներով, այսինքն մեր բոլորի Երևանցիների միջոցներով, եւ պատկանում եմ մեզ բոլորիս, Երևանցիներիս։ Խնդրում եմ, օգտագործենք այս գույքը խնամքով եւ շնորհավորում եմ բոլորիս։ Բարի երթ եւ Աստված բոլորիս պահապան։